Այսօր մենք 6-րդ տարին այս նույն օրը այս նույն ժամին հավաքվել ենք Եռաբլուրում, որպեսզի հավաստենք իլուր ամբողջ աշխարհի, որ մենք Գուրգեն Մարկան նկատմամբ կատարված եղեռնագործությունը, ես այդ բառն եմ գործածում, եղեռնագործությունը չենք մոռացել, որտեղ մենք այնինչ կատարվել է Հունգարիայում, անձնական վրեժխնդրություն չենք համարում։ Ինքը ադրբեջանցի ոչրագործը հունգարական դատարանում, ես ծանոթացել եմ նրա վկայություններին, Գուրգեն Մարկան նկատմամբ ոչ մի քեն ող չի ունեցել, նա հայտարել և բազմիցս կրկնել է, որ ինքը Գուրգեն Մարկանին այդպես դաժան ձևով սպանել է, որտև հայերը բռնազավթել են իր հայրենիքը Ղարաբաղը և կոտորել են իր հարազատներին իբր տեղ։ Այսօր մենք 6-րդ անգամ հավաքվում ենք, որպեսզի իրուր աշխարհի հավաստենք, որ մենք Ղարաբաղը չենք բռնազավթել, մենք Ղարաբաղը ազատագրել ենք, և Ղարաբաղի ոչ մի թիզ, ոչ մի քար, ոչ մի փշուր չենք տալու հակառակորդին, ինչպիսի նկարտումներ դրանք ունենան։ Մենք այսօր հավաքվել ենք, որպեսզի ադրբեջանցի ռազմամոլներին, որոնք վերջերս սկսել են ամենաանհեթեթ սպառնալիքներով սպառնալ մեզ, մեր հաղթական բանակին, վկայենք, որ մենք Ղարաբաղը պահպանելու ենք, պաշտպանելու ենք և դեռ իրականացնելու ենք այն նպատակները, որը Գուրգեն Մարկանը կիսատ թողեց։ Գուրգեն Մարկանը գնացել էր Հունգարիա, որպեսզի իր սիրած մասնակցության մեջ հմտանա, դառնա հայկական բանակի սպա, հայկական բանակի լավագույն սպաներից մեկը։ Այսօր Գուրգեն Մարկանի ավան դպրոցի սաները, մանկապարտեզի սաները նրա ոգով կրթվում են, նրա ոգով դաստիարակվում են, որպեսզի ապագայում պաշտպանեն մեր հայրենիքը, պաշտպանեն այն հայրենիքը, որը դուք ազատագրեցիք սիրելի սպաներ և զինվորականներ։ Մեր հայոց պա, Գուրգեն Մարկանյան, քո անունը մշվար կմնա, մեր սրտը մեջ, մեր ուշերում, դու ապրում ես Սուր Հավիտյան։ Մենք սաներն ենք Գուրգեն Մարկանյանի ավա, թիվ 197 Ուսուն մանկապարտեզի, խոստանում ենք դպրոցում միշտ ծավ սովորել Գուրգենի արունը, միշտ բարձր պա։ Նա զավակն է մեր հայազգի քաջարի սպան հայոց բանակի, եղել է ամբար խզորուխի ձախ, դարձել թիրած շտամուն անարկ։ Ուրեք որ լինենք, ուրեք որ գնանք միասնական մեր հողը մտած ամեն մի թշնամուն, մեր հայրենիքը սիրով կպաշտպանեմ։ Փառք քեզ Աստծուն ու քո ավարտին, ճանաչիր աշխարհ հայ զավակին։
Jesus. Չոյան Աշոտ, Ուգեն Մարկարյան, բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ։ Հայկական կողմը կարողացավ ապացուցել ամենաառաջի հերթին, որ սա սովորական սպանություն չէ, այլ ուղղված է եղել ազգային պատկանելության դեմ, և անգամ դատավարությունների ժամանակ այնպիսի բառեր են հնչել Ադրբեջանի կողմից, հենց նույն այդ տականքի Սաֆարովի կողմից, որ իբրև Ադրբեջանում հայ սպանելը դա հանցագործություն չէ, և դա հասկացան նաև Հունգարիայի ժողովուրդը, դատարանը, և ընդունելով այդ խոսքերը և այն փաստը, որ ինչպես է տեղի ունեցել հանցագործությունը, ինձ թվում է, նրանք հետագայում էլ չեն փորձի այդպիսի քայլի գնան Ադրբեջանի հետ, բայց ինչ խոսք, մեր աչալուրջությունը միանշանակ պետք է, և ամեն անգամ պետք է շեշտել, հիշեցնել, որ մենք չենք մոռացել, որպեսզի կանխվեն հետագա այդպիսի վայրագություններ։ Եթե մարդը հասկանա, որ ինքը անպատժելի է, նա կարող է կատարել մյուս այդպիսի ինչ-որ հանցագործություններ, ոնց դա կարելի է որակավորել։ Իհարկե ցավալի է, բայց ունենք վառ փաստ, երբ որ փորձեցին հայերը և ադրբեջանցիները ապրել մի շենքում, ասենք մի հարկի տակ, և մենք տեսանք ինչ կատարվեց, և դա ինձ թվում է առաջի հերթին պետք է հասկանան միջազգային ատյանները, որպիսի պարզ հասկանան, եթե հայերը նորից միանան ապրեն Ղարաբաղում, չգիտեմ, ադրբեջանցիների հետ, ահա որ դեպքեր կարող են տեղի ունենալ, շատ ցավալի, և նորից կհրահրեն պատերազմի։